Եղանակային փոփոխությունների միջակայքը սրտանոթային հիվանդությունների զարգացման և արտահայտման ամենահավանական ժամանակահատվածն է։ Այս ընթացքում սրվում են առկա քրոնիկ հիվանդությունները, ինչպես նաև զարգանում նոր հիվանդություններ։ Սրտամկանի ինֆարկտը մեկն է այն հիվանդություններից, որոնք հասուն տղամարդկանց կյանքի որակի վատացման, իսկ շատ դեպքերում նաև մահացության ամենահաճախ հանդիպող պատճառն են։ Սրտամկանի ինֆարկտը սրտամկանում մեկ կամ մի քանի մերուկացման օջախների առաջացումով ու սրտի գործունեության խանգարմամբ պայմանավորված սուր հիվանդություն է։ Առավել հաճախ հիվանդանում են 40-ից 60 տարեկան տղամարդիկ։ Սիրտը սնուցող անոթներից մեկով արյան հոսքի կտրուկ դադարումն է, որի հետևանքով սրտմկանի սնուցումը դադարում է և սկսում է վնասման պրոցեսը։ Սրտմկանի նեկրոզ, հետո ապագայում նաև սկլերոզ։ Որպես կանոն սրտամկանի ինֆարկտի հիմնական պատճառն աթերոսկլերոզի հետևանքով սրտի պսակային զարկերակների ախտահարումն է, որը հանգեցնում է դրանց լուսանցքների նեղացման։ Հաճախ անոթների ախտահարման հատվածում աթերոսկլերոզային գործընթացն ուղեկցվում է թրոմբոզով, որի հետևանքով լրիվ կամ մասնակի դադարում է արյան հոսքը սրտամկանի համապատասխան հատված։ Թրոմբի առաջացմանը նպաստում են արյան մակարդման խանգարումները։ Որոշակի դեր ունի նաև պսակային զարկերակների ճյուղերի կծկանք։ Սիրտանոթային հիվանդությունների մեջ սուր ինֆարկտների կանխարգելման համար ամենակարևոր երևի հարցը դա հիվանդի կողմից իր գանգատին ուշադիր լինելն է և այն նշանները, որը միշտ համարյա միշտ տալիս է մեր օրգանիզմը մեզ, դա ներկայացնելը բժշկին։ Չխուսափել գոնե ներկայանալ բժշկին և գանգատները ներկայացնել։ Միգուցե դրանց մի մասը հիմնավորված չլինեն և չպահանջեն հետագա հետազոտություններ, բայց թող բժիշկը միշտ լսի այն փոփոխությունների մասին, որ ունեն հիվանդները, հատկապես այն հիվանդները, որոնք մտնում են այսպես կոչված ռիսկի խմբի մեջ, այսինքն ունեն բարձր զարկերակային ճնշում, ունեն շաքարային դիաբետ։ Շատ կարևոր է այն հիվանդների խումբը, ովքեր ունեն ժառանգականություն, այսինքն մոտ ազգականների մեջ, ծնողների մեջ ունեն արդեն առկա սրտամկանի ինֆարկտներ։ Սրտամկանի ինֆարկտի առաջացմանը նպաստում են հիպերտոնիկ հիվանդությունը, շաքարախտը, ճարպակալումը, նյարդային գերլարումն ու հոգեկան ցնցումները, ծխելը։ Սրտամկանի ինֆարկտը մեծ մասամբ առաջանում է կրծքային հեղձուկի ֆոնի վրա։ Այդ դեպքում ֆիզիկական և հոգեկան գերլարումները կարող են դառնալ ինֆարկտի անմիջական պատճառ։ Առաջին հերթին տարիքն է համարվում աթերոսկլերոզի և սրտամկանի ինֆարկտի ռիսկի գործոն, հետո ուղեկցող հիվանդությունների շաքարային դիաբետը, հիպերտոնիկ հիվանդությունը, բարձր խոլեստերինի քանակությունը և ծխելը։ Մեր հիվանդների մոտավորապես 40%-ը, 40-ից 60% տարբեր կաներում, տարբեր երկրներում, տարբեր տոկոսներ, մոտավորապես 40-50%-ը մեր հիվանդները շաքարային դիաբետ ունեն։ Շաքարային դիաբետի ժամանակ մի քանի ֆակտորներ են ռիսկի ավելանում։ Առաջին ֆակտորներից մեկը օրգանիզմի վերականգնողական հատկությունների խիստ ընկճվածությունն է, որը բերում է նրան, որ հետվիրահատական վերքերը վատ են լավանում։ Դա հայտնի է բոլորին համարյա, նույնիսկ կենցաղային մակարդակով մարդիկ գիտեն, շաքարախտող հիվանդների վերքերը վատ են լավանում, իսկ երբ որ վիրահատությունը կատարվում է այդքան մասշտաբային, ոնց որ սրտի վիրահատությունն է, որի ժամանակ արդեն ի սկզբանե տուժում է նաև իմունային համակարգը, երբ որ դրան ավելանում է նաև շաքարային դիաբետը, ստեղ ինֆեկցիոն բարդությունների ռիսկն է ավելանում։ Մեկ երկրորդը շաքարային դիաբետի ժամանակ մենք ունենում ենք ավելի տարածված իշեմիկ հիվանդության պատկեր։ Սովորաբար վիրաբույժների համար ավելի նախընտրելի են դեպքերը, երբ որ անոթի մի հատվածը հիվանդը մնացած առողջ է, որտեղ դու նոր անոթը կարեցիր, առողջ տանող հատված ունես և քու կարաս նոր անոթը բավականին մեծ քանակությամբ արուն է հասցնում։ Երբ որ անոթը հիվանդը թզբեհի նման, հա, այդ համրիչի նման, տարբեր հատվածներում ամբողջ երկայնքով, դրա վրա դրած նոր անոթը շատ երկար չի աշխատում և այդ վիրահատությունից սպասելիքները արդեն շատ համեստ են։
Սրտամկանի ինֆարկտի հիմնական ախտանշանը կրծքում ուժգին ցավերի երկարատև նոպան է, պայմանավորված սրտամկանում արյան, սննդանյութերի ու թթվածնի սուր անբավարարությամբ։ Սովորաբար ցավը լինում է սեղմող եւ այրող, տեղակայվում է կրծքավանդակի կենտրոնում կամ դեպի ձախ, հաճախ տարածվում է դեպի վեր եւ աջ, ճառագայթվում դեպի ձախ ձեռքը կամ երկու ձեռքերը, մեջքը, ստորին ծնոտը։ Որպես կանոն նոպան տևում է մի քանի ժամ, երբեմն նույնիսկ օր, այն ուղեկցվում է խիստ թուլությամբ, մահվան հանդեպ վախի զգացումով, ինչպես նաև հևոցով և սրտի աշխատանքի խանգարման այլ ախտանշաններով։ Կլինիկական արտահայտությունը այն կլասիկ պատկերը, որը սովորաբար ընդունված է, կրծքավանդակի առաջային մասի սեղմոց, այլոցի զգացողություն, խեղտոցով ուղեկցվող, ճառագայթվող դեպի ուսերը, դեպի դաստակները, երբեմն թիկունքի հատված, բայց լինում են նաև ավելի դասական այդ պատկերից ավելի շեղումներ, հատկապես շաքարային դիաբետով հիվանդների մոտ, ընդհանուր մինչև առանց գանգատի ինֆարկտ, որը որ հիվանդը դիսկոմֆորտի զգացողություններ ունենում ընդհանուր, բայց կոնկրետ գանգատ չի ունենում։ Մեծամասամբ հիվանդների դեպքում դա դրսևորվում է կրծքավանդակում կարճատև բնույթի ցավերի ձևով։ Հիվանդների մի խմբի մոտ դա կարա լինի ավելի շուտ հոգնելու ձևով, հատկապես այն մարդիկ, ովքեր որ ֆիզիկապես ակտիվ են և առօրյան ակտիվ են անցկացնում, նույնպես պետք է մտահոգվեն, եթե զգում են իրանց մոտ ավելի շուտ հոգնածություն կամ օդի պակասի զգացում ֆիզիկական լարումների ժամանակ։ Սրտամկանի ինֆարկտը հաճախ առաջանում է սրտի իշեմիկ հիվանդության սրացման շրջանում, որը դրսևորվում է հիմնականում սրտային հեղձուկի նոպաների հաճախացումով և սաստկացումով, նիտրոգլիցերինի ազդեցության արդյունավետության նվազումով։ Այդ շրջանն անվանում են նախաինֆարկտային, դրա տևողությունը մի քանի օրից մինչև մի քանի շաբաթ է։ Հենց այդ շրջանում են ավելի արդյունավետ սրտամկանի ինֆարկտի կանխարգելման միջոցառումները, ուստի անհրաժեշտ է շտապ դիմել բժշկի։ Ինչպես ինֆարկտի հիմնական պատճառը աթերոսկլերոզն է, այդ հիվանդությունը ախտարում է բոլոր անոթները, համակարգային հիվանդությունը, պարանոցի անոթները, մեր աորտան, ստորին վերջույթների զարկերակները, հա։ Եվ մենք առաջում ենք հենց այդ հիվանդների հետ, որոնք ունեն պերիֆերիկ զարկերակների հիվանդություն, աորտայի հիվանդություն, պարանոցային զարկերակների հիվանդություն։ Շատ կարևոր է նման հիվանդներին օգտել սատաբանների մոտ, հա, իշեմիկ հիվանդությունը ախտորոշելու կամ հերքելու համար։ Հաճախ լինում են զուգակցված հիվանդություններ՝ պերիֆերիկ զարկերակների, պարանոցի զարկերակների հիվանդություն կամ աորտայի հիվանդություն և ուրեմն իշեմիկ հիվանդություն։ Մի քանի բան կա, որ մարդիկ պետք է գիտենան և կարևորը անեն, հա, սրտամկանի ինֆարկտի ժամանակ։ Առաջինը, որ բուժ օգնություն կանչեն, երբեք չփորձեն ինքնուրույն ինչ-որ բաներ անել, կան ընդհանուր միջոցառումներ, որոնք ճիշտ կլինի անեն, այսինքն եթե մարդու մոտ կասկածվում է սրտամկանի ինֆարկտ կամ սրտի ատակա, հա, ինչպես ասում են, ուղղակի իրանը ազատվի սեղմող հագուստից, այսինքն վերնաշապի կանջատվի, փողկապը անջատվի, սենյակ օդափոխվի, ավելի հեշտ որպեսի շնչառությունը տեղի ունենա, և կարելի է իհարկե բնականաբար ցավազրկել, եթե տան ունեն նիտրատներ, այսինքն նիտրոգլիցերին, նիտրոգլիցերինը դնեն լեզվի տակ, որը եթե սրտամկանի ինֆարկտի հետ մենք գործունենք, ինքը ավելի կթեթևացնի վիճակը։ Սրտամկանի ինֆարկտը լիարժեք բուժվում է միայն հիվանդանոցում։ Սրտամկանի ինֆարկտը վաղուց արդեն չի համարվում կոնսերվատիվ բուժվող հիվանդություն։ Այսինքն բոլոր դեպքերում, եթե մենք ունենք սրտամկանի ինֆարկտ, պարտադիր գրեթե միշտ պետք է կատարվի, իհարկե եթե հիվանդի վիճակը թույլ է տալիս, ընդհանուր ծանրություն ուղեկցող հիվանդությունները, պարտադիր կատարվի միջամտություն, այսինքն հիմնականում լուծվում է հարցը երկու մեթոդով, բաց և փակ միջամտությունների մեթոդով, այսինքն կորնարոգրաֆիայի արվում, անոթները ստենտավորվում են կամ լայնացվում է, կամ սրտի բաց վիրատական միջամտությունը արվում։ Այսինքն միշտ ցանկալի է, որպեսզի սրտամկանի ինֆարկտը, երբ որ տեղի ունենում, այդ ոսկե ժամանակում, այդ ամենաօպտիմալ ժամանակահատվածում չթողենք սրտամկանը մեռու կացվի, հիվանդը շուտ հասցվի բուժ հաստատություն, մասնագիտացված բուժ հաստատություն և համապատասխան ճիշտ մասնագիտացված բուժ օգնություն ցուցաբերվի։ Հիվանդության սուր շրջանում պահանջվում է բուժ անձնակազմի մշտական հսկողությունը, որովհետև առաջին նոպայից հետո հաճախ դրանք կրկնվում են, ընդ որում առավել ծանր ձևով։
Սրտամկանի ինֆարկտով հիվանդների բուժման ժամանակ օգտագործվող շատ դեղանյութեր կիրառելի են միայն հիվանդանոցում՝ բժշկի հսկողությամբ։ Կարծրատիպը, որը որ կար 90-ականներին կամ դրանից ավելի առաջ, որ ինֆարկտով հիվանդին չի կարելի տեղաշարժել, առաջի 4-5 ժամը ճանապարհ, հա, տանել չի կարելի, սովորաբար ասենք հեռավոր մարզերում ասում են մի քանի օր պետք է անցնի, հիվանդը կայունանա, նոր տեղափոխենք, սովորաբար տենց բան չկա, որպես ռեանիմատոլոգ կարող եմ փաստել, որ սրտամկանի ինֆարկտների ժամանակ 1-2 շատ լուրջ կյանքին վտանգ սպառնացող բարդացումներ կան, որոնք որ թույլ չեն տալիս հիվանդին տեղափոխել, դա ասենք սուր փորոքային ռիթմի խանգարումներն են, ֆիբրիլացիաներն են կամ կարդիոգեն շոկը։ Հիվանդության ընթացքը կարող է բարդանալ նաև սուր սրտային անբավարարությամբ, կյանքի համար վտանգավոր սրտի ռիթմի խանգարումներով եւ այլն։ Ուստի սրտամկանի ինֆարկտի կասկածի դեպքում անհրաժեշտ է անհապաղ դիմել բժշկի։ Սովորաբար ռեանիմացիոն բաժանմունք սրտամկանի ինֆարկտով ընդունվում են ավելի բարդ դեպքերում, սովորաբար դա սրտաբանական կամ սրտային վերակենդանացման խնդիր է։ Ընդհանուր ռեանիմացիոն բաժանմունք հիվանդները ընդունվում են, եթե ունենում ենք շատ լուրջ բարդություններ, այսինքն առաջին հերթին, որը որ միշտ կարա լինի, որը միշտ վտանգ կա, դա սրտի կանգն է, այսինքն սրտամկանի ինֆարկտի բարդություններից մեկը դա սրտի կանգն է, որտեղ մենք արդեն գործ ունենք կլինիկական մահվան հետ եւ պետք է կատարենք սիրտթոքային վերակենդանացում։ Այստեղ եւս մի կարծրատիպ կա, որը միշտ հարցնում են, իսկ ինֆարկտի ժամանակ վերակենդանացում կատարում ենք թե ոչ։ Բնականաբար այո, ոչ մի տարբերություն չկա սրտամկանի ինֆարկտը թե ինչը, եթե սրտի կանգ ունենք, պարտադիր պետք է կատարել սիրտթոքային վերակենդանացում։ Ինվազիվ վիրաբուժությունը դա ներանոթային գործողությունների գործողություններին է վերաբերվում, սկսած ախտորոշումից, կորոնարոգրաֆիա, անգիոգրաֆիա եւ վերջացած ներանոթային միջամտություններից, բալոնային դիլատացիաներ, ստենտավորումներ։ Առաջանում են փորոքային ռիթմի խանգարումներ, այսինքն փորոքների ֆիբրիլյացիա, թրթվում կամ հա շողացում, որոնք որ եւս կյանքին վտանգ սպառնացող արիթմիաներ են եւ այս դեպքերում եւս հիվանդը հոսպիտալացվում է վերակենդանացման բաժանմունք եւ ունենք էլի բարդություններ, օրինակ կարդիոգեն շոկ, օրինակ թոքի այտուցը, որոնք որ կարիք ունեն ինտենսիվ թերապիա։ Սրտամկանի ինֆարկտը առանձին վերծված ինքը մեկուսացված հա սրտի անոթների եւ սրտամկանի հիվանդություն է, բայց շատ դեպքերում դրանք նաեւ բարդանում են այլ օրգան համակարգերի հիվանդություններով, հատկապես այն հիվանդների մոտ, որոնց մոտ դա առաջին ինֆարկտը չի, որոնք անամնեզում ունեն էլի ինֆարկտներ, էլի սրտի վիրահատություններ կամ միջամտություններ, օրինակ սրտամկանի ինֆարկտ տարած մարդու մոտ կարող է լինել ռիթմի խանգարում եւ բարթանալ տարբեր տեսակի օրգանների թրոմբոեմբոլիկ բարդություններով, ինչպիսին են օրինակ խուղեղի կաթված, այսինքն իշեմիկ ինսուլտը, ներքին օրգանների սնուցող անոթների ինսուլտներ կարող են զարգանալ, այսինքն անոթը խցանվի թրոմբով եւ ունենանք սուր կատաստրոֆիկ իրավիճակներ, սրտի պատրում կարող ենք ունենալ որպես ինֆարկտի բարդություն եւ շատ-շատ այլ բարդություններ, օրինակ թոքի այտուցի մասին, երբ որ մենք խոսում ենք, այս գործը շատ ավելի է բարդանում, որտեղ բացի սուր սրտային անբավարարությունը մենք ունենում ենք նաեւ սուր շնչական անբավարարություն եւ այստեղ արդեն մի քանի խնդրի հետ մենք գործ ունենք։ Անոթի միջով հասնում ենք սիրտը սնուցող անոթի սկզնամաս, որի միջով անցնում ենք մետաղալար, բալոնային կատետրներ, ստենտեր, ստենտային բալոններ, անում ենք այն, ինչ որ արվում է բաց ճանապարով, ուղղակի անոթի միջով, այսինքն արդյունքը նույնն է եւ վիրահատության եւ ստենտավորման եղանակով նպատակը փակ անոթը բացելն է, որով արյան մատակարարումը վերականգնվում է դեպի սրտմկան։ Եթե մենք ունենք սրտամկանի ինֆարկտ, դա նշանակում է, որ ունենք 1 կամ մաքսիմում 2 կրիտիկական փակ անոթ, իսկ կրիտիկական փակ անոթը նեղացած անոթը, դա անոթի լուսանցքի 80%-ից ավել նեղացումն է, որը բերում է սրտամկանի բջիջների վնասման։ Այսինքն մենք պետք է ունենք բջի մեռուկացում, որ ինֆարկտ տերմինը իրավունք ունենալ կիրառել։ Հենց դրա համար էլ գոյություն ունեն հատուկ սպეციფიկ անալիզներ, որոնք որ կատարվում են, որպեսզի հասկանանք այդ անոթի փակման հետևանքով սրտամկանի բջիջը մեռուկացել է թե ոչ։ Երբ որ սրտամկանի
ինֆարկտի կլինիկան սկսվում է, այսինքն այդ տիպիկ հետկրծոզկրային ցավերը, հեվոց, զարկերակային ճնշման անկում, ու այդ հա կարելի երկար թվարկել այդ կլինիկական նշանների շարքը, մենք բժշկության մեջ ունենք ոսկե ժամանակ հասկացություն, այսինքն առավելագույն արագ ժամանակը, որի ընթացքում պետք է մասնագիտացված բուժօգնությունը ցուցաբերվի, որպեսզի պրոցեսը չզարգանա, որը սրտամկանի ինֆարկտի համար մոտավորապես 6 ժամի չափ է, հա, այսինքն եթե մենք ուշացրեցինք սրտամկանի ինֆարկտը, հավ ինչ որ դեղորայք արեցինք, անցավ մոտավորապես 1 օր, 2 օր, արդեն մենք ունենք օջախ, մենք ունենք նեկրոզի օջախ, մենք ունենք սրտամկանի մեռուկացման օջախ եւ ինֆարկտը արդեն զարգացել է, այսինքն սրտի ձախփորոքը, որը որ պետք է կծկվի եւ այդ իր ֆունկցիան, կծկողականության ֆունկցիան տոկոսով արտահայտելով մենք ասում ենք նորմալ պետք է լինի 60%, 55%, արդեն անկում ենք ունեցել, ունի 35%, նույնիսկ եթե վիրահատվել միևնույն է, սրտի վիճակը չի լավանում, այո, այդ դեպքերում հնարավոր է հիվանդին էլ չվիրահատեն, պլանային կարգով 3-4 օր հետո վիրահատեն, ինչի են վիրահատում 3-4 օր հետո, որովհետև սովորաբար տենց հիվանդները չեն ունենում մի անոթի խնդիր, մի անոթը փակվել էր, հիմա առաջացրեց ինֆարկտ, բայց բացի այդ ինքը ունի նաև 3 հատ կրիտիկականին մոտ խցանված անոթ, որը պետք է վիրահատեն, որ հետագայում ինֆարկտ չզարգանա, այսինքն ինչ են անում, վիրահատում են սրտի անոթային ռեզերվն, անոթային պահուստն են շատացնում, որպեսզի հետագայում չունենանք նոր ինֆարկտներ, իսկ թարմ ինֆարկտը պետք է ինքը պարտադիր ենթարկվի անգիոգրաֆիկ հետազոտության, այսինքն կորոնարոգրաֆիայի, եւ փակ կամ բաց մեթոդով այդ նեղացած անոթը առաջիկա 6 ժամերի ընթացքում ցանկալի է, բացի իհարկե նորից եմ կրկնում, եթե հիվանդը չունի հակացություններ, այսինքն եթե չունենք երիկամային անբավարարություն, որ կոնտրաստ չենք կարող կիրառել, չունենք սուրլարթային անբավարարություն, չունենք այլ օրգանների կողմից կյանքին վտանգ սպառնոցող կամ այդ միջամտությանը հակացում հանդիսացող իրավիճակ։ Վիրաբուժության ենթակայան բոլոր են հիվանդները, ովքեր ունեն տարածված իշեմիկ հիվանդություն, այդ նշանակումը 2, 3, 4, 5, 6, 7, 8 անոթներ, այդ անոթների կառուցվածքը, անոթային կառուցվածքը սրտի մատնահետքերի նման է, շատ ինդիվիդուալ է, ամեն մի մարդ իր համապատասխան անոթային կառուցվածք ունի, եւ թվի տեսակետից, եւ դուրս գալու ուղղությունների տեսակետից, չափսերի տեսակետից։ Սրտմկանի սուր ինֆարկտի միջամտությունը ստենտավորմամբ կրում է ամենաբարդ պրոցեդուրան է, որը որ եթե համեմատենք էլեկտիվ պլանային դեպքերին, սկսած վտանգավոր արիթմիայից, փորոքային տախիկարդիա ֆիբրիլյացիաներ, վերջացած կարդիոգեն շոկ, սրտային անբավարարություն եւ մահ։ Որպես կանոն հիվանդները վիրահատանից վերակենդանացման ծառայություն գալիս են վիրահատությունից հետո արհեստական շնչառության ռեժիմում։ Հետևաբար առաջի քայլը, որ մենք հիվանդների հետ կարողանում ենք անել, դա պահել նրանց տվյալների համապատասխան վիճակ եւ ըստ դրա փորձել գնալ անջատել արհեստական շնչառության գործիքը եւ հեռացնել համապատասխան խողովակները։ Միջին վիճակագրական տվյալներով հիվանդները, որոնք սրտի իշեմիկ հիվանդությամբ վիրահատվել են, արհեստական շնչառության ռեժիմում լինում են մոտավորապես մինչեւ 6-8 ժամ ժամանակահատվածը։ Դրանից հետո հիվանդերին արհեստական շնչառության գործիքից անջատելուց հետո խողովակը հեռացնելուց հետո արդեն կախված թե ինչ դեղորայքային միջամտություններ է արվում, այսինքն ինչքանով հիվանդը պետք է, այսպես ասենք, կապված լինի մահճակալին, նաև հաջորդ փուլն է գալիս, թե մենք ինչքանով կարող ենք հիվանդին ակտիվացնել, այսինքն նստել, փորձել հաջորդ քայլը կանգնել եւ քայլել։ Միջին հաշվով հիվանդները, եթե բարձեցված հիվանդներ չեն եւ վիրահատական հետվիրահատական ընթացքը հարթ են տանում, հիվանդները գտնվում են վերակենդանացման ծառայությունում մոտավորապես 48 ժամ։ Միջին հաշվարկով այդքան է ստացվում, եւ որպես կանոն նրանց ակտիվացնում ենք, այսպես ասած, նստում եւ քայլում են հաջորդ օրվա երկրորդ կեսին, այսինքն 3-ից ժամը 4-ից հետո մոտավորապես իրենք ակտիվանում են, նստում են եւ քայլում են։ Նախկինում տարած ինֆարկտների դեպքում որոշում կայացնել արդյոք անհրաժեշտ է այդ հատվածի անոթը բացել թե չէ, կախված է նրանից, թե ինչքանով է այդ տերիտորիան մկանի ողջ մնացել,
որովհետև լինում են դեպքեր, որ սպիացում լինում է, բայց ամբողջ տերիտորիայով չի սպիացում է եւ մկան տանոթի արեմատակարմը վերականգնվելը օգնում է ողջ մնացած հատվածները ավելի լավ աշխատելու, ավելի լավ կծկվելու։ Դա արվում ենք նախաստենտային ստրես տեստերով, այսինքն համոզվում ենք ինչքանով է այդ հատվածում մկանը վերադառնալի, վերադառնալի, եւ եթե համոզվում ենք, որ գոնե 2/3-ը կվերադառնա այդ նորմալ իր գործունեության, այդ դեպքում անում ենք շուտ փակված, այսինքն քրոնիկ փակված անոթի ռևասկուլարիզացիա բացում ստենտի ճանապարհով։ Մեր գործողության մեջ ամենակարևոր հանգամանքներից մեկը եւ նպատակներից մեկը սրտամկանը փրկելն է։ Սրտամկանը դա աշխատող մկան է, որը պետք է կծկվի եւ արուն մղի։ Սրտի պոմպի ֆունկցիան կատարում է սրտամկանը, հա։ Մեր վիրահատության հիմնական նպատակը, հենց հիմնական նպատակներից մեկը այդ պոմպի ֆունկցիան պահպանելն է։ Իսկ դա սրտամկանը փրկելու ճանապարհով, սրտամկան նորմալ սնելու ճանապարհով։ Եթե հիվանդը նախքան վիրահատվել է, ինֆարկտներ է տարել, 1, 2, 3 բարեբախտաբար այդպես հիվանդներ տեսնում ենք, որոնք ինչու բարեբախտաբար միանգամից չեն մահանում, այդ հիվանդները հասցնում են մեր ձեռք ընկնել։ Իսկ եթե սրտամկան արդեն այդ ինֆարկտների հետևանքով մեծ դաշտեր է կորցրել եւ մեծ դաշտեր սպիակալել են, կորցրել են իրանց կծկվելու հնարավորությունը, այդ դեպքում սրտի ընդհանուր կծկողական ֆունկցիան ծայրաստիճան ընդգծալու։ Հատկանշական է, որ սրտամկանի ինֆարկտի առաջացումը կարելի է կանխարգելել։ Բազմից է նշվել, որ այս հիվանդությունը կենսակերպի ու վտանգավոր սովորությունների անմիջական արտահայտությունն է։ Բավական հաճախ ալկոհոլի եւ ծխախոտի չարաշահումը, յուղոց ընդամենթերքն ու նստակյաց կենսակերպը մեծացնում են ինֆարկտի առաջացման հավանականությունը։ Շատ-շատ կարևոր է չշփոթել ցավը, կրծքավանդակում ցավը բնորոշ չէ միայն ինֆարկտին, հա։ Լինում են դեպքեր, երբ որ կրծքավանդակի ցավը լինում է աորտայի խնդիրների պատճառ, հետևանք, հա։ Նույն աորտայի դիսեկցիայի շտացման հետևանք, եւ շատ կարեւոր է ճիշտ կողնորոշվել, որտեւ կորդինալ տարբեր ախտորոշման մեթոդներ են կիրառվում այդ դեպքերում։ Առաջին հերթին մեզնից կախված է ծխելու փաստը, ծխողներին պետք է միանշանակ կատեգորիկ ծխելը արգելվում է։ Երկրորդը արդեն կողմնակի հիվանդությունների վերահսկում, առաջին հերթին շաքարային դիաբետով հիվանդները պետք է ուշադրի լինեն, որտեղ շաքարային դիաբետով հիվանդների 75%-ը ցավոք սրտի մահվան պատճառը սրտմկանի սուր ինֆարկտն է։ Հիպերտոնիկ հիվանդները պետք է ուշադրի լինեն, այսինքն դեղորայքով վերահսկեն իրենց ճնշումը, խոլեստերինի մակարդակին հետևեն, առօրյա մեր կյանքում աշխատենք ավելի ակտիվ լինել, գերքաշից խուսափել։ Աշնային պրոֆիլակտիկա, երկրորդային պրոֆիլակտիկա գոյություն ունի, հա։ Իհարկե, այսինքն ռիսկերը նույնն են պերիֆերիկ սարկերակներ եւ իշեմիկ հիվանդության դեպքերում, դա ծխելն է, հա, բարձր սարկերակային ճնշումը, բարձր խոլեստերինի մակարդակը, հիպոդինամիան եւ այլն, հա։ Եվ պրոֆիլակտիկան աստորեն կարելիսնա որ չծխել, պահպանել սարկերակային ճնշումը նորմալ թվերի վրա, խոլեստերինի մակարդակը իջեցնել, հա, շատ շարժվել, շաքարային դիաբետի հսկել գլյուկոզային մակարդակը այլան մեջ։ Եթե այնուամենայնիվ հնարավոր չի լինում կանխարգելել ինֆարկտի զարգացումը, գոնե կարելի է խուսափել դրա կրկնությունից։ Բուժման ընթացքում, որը բավական հաճախ է վիրահատական լինում, եւ դրանից հետո պետք է կենսակերպը համապատասխանեցնել բժշկի ցուցումներին եւ խորհուրդներին։ Միայն այդ ճանապարհով է հնարավոր հաղթահարել բավական բարդ այս հիվանդությունը, վերականգնել կյանքի որակն ու վերադառնալ լիարժեք կյանքին։